2013 թվականի մայիսի 23-ին Cafesjian Արվեստի կենտրոնը հյուրընկալեց թանգարանային մասնագետների եւ արվեստասեր համայնքի ներկայացուցիչների նշելու թանգարանների միջազգային օրը։ Ավանդական դարձած այս հանդիպումը մեկնարկեց կենտրոնի պատկերասրահ 1-ում՝ Դելչի Հուլի Իկեբանա նորաբաց ցուցադրության շրջայցով։ Հաջորդիվ հյուրերին ներկայացվեց պոպ հաղորդակցում ընտրանի Ջերարդ Գաֆեսյան հավաքածուի ցուցադրությունը Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում։ Հյուրերը վայելեցին նաև Հակոբ Հակոբյան երկաթե երկեր ցուցադրությունը արծիվ սրահում։ Ավելի ուշ ստեղծագործական սրահում եւ դրանից բացօթյա հարթակում հյուրերը հնարավորություն ստացան մասնակցելու կենտրոնի երկու կրթական ծրագրերին. «Ստեղծիր քո պատմությունը» երկաթե երկեր ցուցադրության հիման վրա եւ «Պոպ պաստար» փոփ հաղորդակցում ցուցադրության հիման վրա։ Մոտ 1 ժամ տևած ստեղծագործական հատվածից հետո, որը հաճելի անակնկալ էր բոլորի համար եւ դրական էմոցիաներ առաջացրեց, հյուրերն ունկդրեցին հայտնի դաշնակահար եւ կոմպոզիտոր Ստեփան Շաքարյանի ջազային իմպրովիզները հատուկ միջոցառումների սրահում։ Համերգից հետո հյուրերը վայելեցին բացօթյա հյուրասիրություն 3 սուզորդների հարթակում Armenia Wine ընկերության հովանավորությամբ։ Այս ավանդական միջոցառումը թանգարանային գործընկերների եւ արվեստասեր համայնքի համար մասնագիտական տոնը նշելու, արդյունքներով ապագա ծրագրերով կիսվելու եւ Cafesjian արվեստի կենտրոնի գեղեցիկ միջավայրում հաղորդակցվելու հրաշալի առիթ էր։